Spencer. Սևական մխիթար վիճակումը, ինքը իմա հիվանդանոցումը, դու նրան պետք ես։ Ինչ է եղել Սևակին, ես ոնց կարող եմ իրեն տեսնել։ Եթե ուզում ես, եթե իհարկե ցանկություն ունես, կարող ես ինձ հետ գալ։ Չլեցիր, ես կեզ ասում էի դա ինչ երևույթա, ու ասում էի, որ դրան վաղուց պետք էր տանից դուրս շպրտել։ Նոյ, բայց նա մեր արյունն է, մեր արյունն է, ու դա ինձ համար սպանի չէ, հասկանում ես։ Դու դրան այդքան էլ միավարդա։ Էն, որ Էվան Սուրբ չէր, ես դա վաղուց գիտեի, բայց որ ես աստիճան ստոր, գողությունն է Եվայի դեպքում այդ ընդամենը ծաղիկներ են, ինքը շատ ավելի ստոր ու զզվելի բաների անդունակ։ Սեփական տանից, հարազատ ընտանիքից գողանալուց զատ, դրանից են կողմել ինչ ստորություն կարող է լինել։ Կարող է, պապ, հավատա կարող է, եթե մենք շարունակենք Եվային հանդուրժել մեր տանը, դեռ շատ պատմությունների մեջ կընկնենք։ Չգիտեմ, միևնույն է, չես համոզի։ Ինձ համար գողությունից վատ բան չկա։ Կարող ես անբարոյական լինել, կարող ես նույնիսկ ամենավերջին փողոցայինը լինել, բայց գող չէ։ Պատկերացնում ես, Նոյ, իմ կուտակած գումարներից էլ ատարել։ Ես կուզեի հարցնել եվ այն, ինչ արել այդ փողերը, կամ ոսկիները ինչ էր ուզում աներ։ Չգիտեմ, երևի իրա նպատակը մեզ թալանելն է եղել։ Գիտես, ճիշտը դուրս եմ արել տանից, երեսն անգամ չեմ ուզում տեսնել, հավատա, բայց խիղճը տանջում ամի տեսակ, չգիտեմ, հիմա ես գիշերով ուրա, որտեղը։ Պապ, ավելի, ինքը կորող պտուղը չի, գիշերվա կեսին դուրսը չի մնա, աստատ մի տաքուկ անկյուն կգտնի, եթե արդեն չի գտել, դու իրա համար մի անհանգստացի։ Չգիտեմ։ Բամբուլիկ, հիմա ինչ, մարդու կնիկ ենք խաղում։ Ֆելա, դու ինձ ես տան որպես քո կին ես բերել։ Աղջի, ես չեմ բերել է, դու ես եկել մոռացար։ Բայց քո ասածով ոչ ինքնագլուխ։ Շատ սատանան ես, հա, ինչքան ես սիրում քեզ, թանկացնես, բայց ինձ մի բան հետաքրքիր, են ձեր ցնտած գիտնականները ես հարցին ոնց արձագանքեցին։ Դե չէին թողնում ու ինչպես միշտ կռվեցինք, ու իրանք ինձ ընտրության առաջ կանգնացրին, կամ դու, կամ իրանք։ Դու էլ ինչպես միշտ ինձ ընտրեցիր, չէ։ Չի երևում։ Բայց հո տեսար, մեր տունն էլ նմանատիպ բան ստացվեց, բայց Ֆելոն հո իրա խոսքի տերն է։ Հակառակ դեպքում կփոշման է որոշման ես համար։ Լա, հիմա ինչ, այսօր մեր առաջին գիշերն է։ Ֆելո ամոթ ունեցի։ Եվ ով ամոթից խոսում։ Աղպես երեկ մեռա զանգելով, արխի չէ իր պատասխանում, զանգեցի տուն, մերին էլ ասում է տես տանը չես։ Դու գործերը ու եպեր։ Սևոյի մոտ մտար։ Չէ։ Բայց ինչ գործերը։ Դե հիմա գործերը բայ, ամեն ինչ պտի ասեմ, ապե, ու գլխիս մերին չես։ Լավ, ապե, գնում ես։ Սովորողիս տեսեք, ուր է այդ անլևանդասի չի եկել։ Սովորությունը արդեն սարքել, ես իմ հղի հարով կգամ, ինքը չի գա։ Հա, ես էլ եմ զարմացած, այդ էլ ինչ չի։ Դե երևի, որ նա այն աշխատումա չի գալիս, ինքնը չի ուզում մենակ գա։ Ինչի, որ մենակ տեսնեն, կփախցնեն մեր գեղեցկուհի անլվային։ Ապա մի հատ գնանք Սևոյին տենակ, վիճակը լավ չի։ Չի ուզում ընդունած լինի, որ իրան բուժում է պետք։
դրա համարա փախտելու փորձարել։ Հա, ու մինչև հիմա էլ այդ մտքից չի իրաժարվում։ Հələ մի հատ էլ ուզում եմ, որ մենք իրան օգնենք։ Այդ տղան դրիվ դոզի տակ մնացել չեմ ճակում։ Էլեն բավերի։ Իզուրս դասից բացակը, ես այնձ արդեն դուրս են գրում։ Կգն այդ տուն, որ դասերից հետո կգայ ինձ մոտ։ Դու ինձ համար ավելի կարևոր ես։ Ասից բացակ այլ այդ կան բան։ Նայ։ Չան։ Ուզում ես նշան տրեկը հետացիք ենք։ Ես վիճակում ես, սպասենք միջև ապակին ես։ Դե հիմա իմ անունից ես ասում, թե կո։ Ես կո համար եմ ասում։ Ես ինձ շատ լավ ազգում, մտածքերը կարիքը չունեմ, նման խնդիր չունեմ, իսկ եթե դու ունես նման խնդիր, ասա, կհետաձգենք։ Ինչ ես ինձ կասկածում, ամեն անգամ առաջարկիս մեջ կեղտոտի ենթատեքստ փնտրում, ես ընդհամենը քո մասին մտածելով այդ առաջարկը արեցի։ Ես էլ ասեցի, ես խնդիր չունեմ։ Ես առավել եմս։ Նախորդ անգամ կեզ խնդրեցի ինձ վստահել, բայց դու շարունակում ես ամեն խոսքս կասկածի տակ առնել նոյ։ Որովհետև գիտեմ, որ չես սիրում ինձ, որովհետև գիտեմ ինքդ կեզ ստիպել ես նշանվում ինձ հետ։ Ես բազմիցս անկեղծ եմ եղել քեզ հետ զգացմունքներիս հարցում, բայց այդ չի նշանակում, որ ես քեզ հետ ստիպողաբար եմ նշանվում։ Շատ կուզանայի, կուզանայի լսել, որ սիրում ես ինձ, որ ես ընթացքում սովորել ես, սիրել։ Ես սիրում եմ քեզ ու շատ եմ կապվել քեզ, խնդրում եմ, արի էլ սրա մասին չխոսենք, ես ինչ անում եմ, իմ կամքով եմ անում։ Ապակին վելա պետք, իսկ ես ու մաման այդ ընթացքում խանութներով կանցնենք, հետո եպ ավարտենք կգանք ես տեսության։ Նույնիսկ այդպես։ Չես կարծում, որ շատ ես էր ես տալիս։ Ոչ։ Ամոխ ձին զարդարակն կանդեցիր։
Միարա, Ջորջիկ! Ջորջիկը չի քանդի։ Քես արտանում։ Ջորջիկ, Սուզին զանգ մեմացան, որ գա քես տանի։ Չէ, չէ զանգի։ Դե ուրեմն խելով մնա։ Օգնելու կարիք կա։ Չէ, շնորհակալ եմ։ Նույն դու արժանի ես լավին, ախր ես քեզ չեմ սիրում։ Ինչ եմ անում ես։ Էլեն ջան, չես ավարտել։ Վերջացրել եմ, մամ, հեսա եկա։ Շատ շքեղա։ Էլեն ջան, շատ գեղեցիկ ես։ Հաստատ իսկապես որ շատ սազած, փեսացում որ տեսնի հաստատ չի դիմանա։ Ահա, Էլեն, կարողա դուրս չի գալիս։ Կարող եք ուրիշ բան փորձել։ Չէ, մամ, շատ սիրում նա, բայց երևի մի ուրիշ բան նորից փորձեմ։ Այս շորն էլ վատը չի, բայց ինձ թվաց այն շորը դուրը չեկավ։ Չէ, մամ, երկուսն էլ շատ լավն են։ Լավ, կորոշենք։ Հեռախոսը։ Ալո։ Այժմ։ Հա, խանութում ենք, ընտրեցինք։ Շատ լավն է։ Լավ։ Մամ, ժորիկներ, ասես մնացեք խանութում, կգամ ձեր հետևից, որ գնանք նույն տեսակցության։ Լավ, Էլի ջան, ուրիշ ոչինչ չես վերցնում։ Չէ, գնամ փոխվում։ Ուրախ չես, աղջիկս։ Ուրախ չես, զգում եմ։ Իսկ եթե դու ճիշտ ես, Արուստի լակոտ, ու ես համոզված եմ, որ դու ճիշտ ես, բա ինչի սա պետք ես ֆարսը, ընդհանեն մեզ նոր տարին արժևորելու համար։ Չէ, չարժի դրա համար երջանիկ փեսա խաղալ։ Ես քեզ հետ կխոսեմ, Էլեն, որքան էլ դա ցավոտ լինի ինձ համար, ես պատրաստ եմ քեզնից հրաժարվել, բայց արդյոք պատրաստ եմ։ Գոր, Հելենա, ինչ սիրուն է, ափսոս աղջկա է։ Լել, տղա ընտրի։ Հասկացանք, որ ինձ չմերժեցիր ու եկար հետս խանութ։ Բայց հիշի, որ մեր համատեղ որդու համար ենք եկել օրորոց ընտրելու։ Վատես մեր, ինչ ես խոսում։ Ուղղակի օրորոցը վերջում չեն թողնում։ Ուրիշ բան, եթե գանք շորեր ընտրելու։ Հա, կյանքս, համաձայն եմ քո հետ։ Ուղղակի ես ուզում եմ ամեն ինչ նայեմ, որ տեսնեմ ինչ կարող եմ վերցնել, հետո ընտրությունս հեշտ լինի։ Բայց ոնց տեսնում եմ, ընտրությունը շատ դժվար է լինելու, որովհետև մեկը մյուսից սիրուն է։ Ափսոս, պիտի Սյուսկային էլ ասեինք գար։ Իմ ասածն հենց էտա։ Սյուսկային վերցնեիր, գայր ավելի լավ կլներ, իմ գալն էլ ստեղ անիմաստ կլներ։ Անիմաստ չի, պարտադիր է, մենք պիտի մեր երեխու օրորոցը միասին ընտրենք։ Լավ, Մերի, ոնց ասես։ Ու հերիքա, փնթփնթաս։
Պաստորին 31-ին, 31-ին նշանվում ես։ Գոր, ուր ես? Ասա։ Նավնա չէ։ Ես իրավունք չունեմ քո մասին մտածելու, այլևս իրավունք չունեմ։ Ժորիկ, պարտադիր էր հորդ մեքենայով գալ։ Բա ոնց Մորքուր ջան, սրանից հետո քեսսեց մեքենաներով եմ պտտասնելու։ Է, էլ ցանցար մի խոսա։ Ես ծխում ես, հա, բա որ հարցնում եմ, ինչ ես ասում, չէ, չեմ ծխում։ Պապային այ Մորքուր, ես չեմ ծխում։ Այդ մարդը սովորություն ունի, ասա հետդ վերցրու էլ մեքենայի մեջ քես թողը։ Մորքուրի աղջիկ, Ձենհան, դա ոչ օրը դուրը չի եկե։ Ես կխոսեմ նույն հետ, հենց այսօր։ Ուտել չես ուզում։ Չէ, պապ, չէ։ Են նրանից տեղեկություններ կան։ Չէ, ու չասես, որ անհանգստանում ես, դրա անունը մի տուր։ Լավ Էլինոյ, դու շատ լավ գիտես, որ Էվան էս տան անդամա։ Ես ոչինչ չեմ կարող միանգամից անել։ Մի հիշացրել է դրա մասին, չնայած դրան մոռանալը չի լինի։ Բարև ձեզ, հյուրեր ընդունում եք։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նոյ ոնց է։ Համեցեք, ինքները տեսեք։ Համեցեք։ Եա, բարև Նոյ ջան, բա հետո ապեր։ Լսի, կարողա դու չես ուզում նշավես, ստից մահանաներ ես բռնում, քեզ էլ գցում փորձանքի մեջ, են։ Չէ, քեզանից ինչ-որ բան տակսնել հնարավոր չի։ Բարև ձեզ, տիկինան այդ։ Բարև Նոյ ջան, ոնց ես։ Լավ, արդեն արտակարգ։ Ոնց ես։ Նոյ, մի բան ասեմ էլի, այդ տիկին Անայտի վերջտուր, մամա ասա պրծի էլի։ Լավ, ես առաջարկում եմ գնանք հյուրասենյակ, Նոյ շուտով կմիանա մեզ։ Չէ, թող տղան պարկի։ Տիկին Անայտ, հավատացեք, ես ինձ լավ եմ ուզգում, պապան ճիշտ ասում, գնացեք հյուրասենյակ, ես կմիանամ։ Լավ, հավացեք։ Ապեր, բայց այդ տիկին Անայտի պավ լուրջ էի ասում։ Էլեն, հանեք, ձեր վերարկուն հանեք։ Բա ձեր Էվան ուրա։ Հիմա տանը չի, մի խոսքով մի փոքր անախորժ պատմություն ա եղել, բայց դա կարևոր չի։ Համեցեք։ Ավելովա, դու սկսի։
ես չէ, ավելի շուտ ինձ հանգիստ չտալիս քո այսօրվա ասածը։ Մոր ասածը։ Որ ստիպված ես նշանվում։ Հա, ես… Իվարկյան, ես փոշմանեցի։ Ես կսկսեմ… Եթե կարիքը լինի, դու կշարունակես։ Էլեն… Արի… Արի մեր նշանադրությունը համարենք չեղ եղ։ Ինչն է։ Հիմա ինչ եմ արել։ Մարիս ամենիչը… Աչկերիս մեջ։ Դու նույն բանը չէիր ուզում ասել, դրա համար չէիր եկել, եկել էիր, որ մեր ճակատագրական սխալը կանխեիր, դե ես առաջ անցա։ Հիմ այս թեթևացված եմ զգում։ Թեթևացված։ Մեջս լրվ դատարկությունը ամեն ինչ վերջացել է թեթևացված։ Ես ամենածից աղանավորն է, որ ես հենց սկզբից էլ հոգուս խորքում ես ամեն ինչին սպասել եմ։ Եկել էի քեզ ասելու, որ կոն, կո ամուստահությունը ինձ… Իմ ամուստահությունը քեզ խոցում է, գիտեմ ես, որ հիվանդանցի մենք խոսել ենք, կարիքը չկա նման բաներ ասելու։ Էլեն, արի ուրում ես ձևականություններին վերջ դնենք, ես քեզանից անկեղծությունը պահանջում։ Նաև պահանջում է, որ երևույթներին ինձ անվանումները տաս։ Ընդհանրապես, արի երկուսս էլ ես կեղծիքի մեջից դուրս գանք։ Հա, ես ուզում եմ, որ հրավառություն էլ լինի։ Հա, Ժորիկ ջան, հասկացա, կլինի ամեն ինչ տեղը տեղին։ Դե, մոր քույրիս աղջկա նշանդրեքը շատ ճոխ եմ ուզում անել։ Ժորիկ ջան, մի հատ տես էս երեխեքը ինչ եղան։ Չէ, չէ, զրուցում են երևի, հիմա կգան, կմիանան մեզ։ Ոտի մի նայ մոր քույր, համարյա նշանված մարդիկ են, ես գնամ խանգարեմ, որ ինչ, պրավիլն է։ Պրավիլն է։ Մեր հարաբերությունները հենց սկզբից էլ կեղծ էին, կեղծիքի վրա կառուցվեցին։ Ու հիմա էլ քանդվում եմ։ Այդ դրանում դու իրավացի չես։ Էլեն, ես իմ կյանքում մի թշնամի եմ ունեցել, հետեղել է հայրս։ Ես իրան ատել եմ, որովհետև առանց մայր եմ ունեցացել, մեղադրել եմ նրան դրանում։ Այդ ատելությունը ինձ մոտեցրեց քեզ, մի կողմից ատելությունը, մյուս կողմից ամոթը, են ասեկոսները, որ դու… Մի շարունակ։
Փաստորեն դու ես այդ կարծիքին եղել։ Ինչ է ստացվում, այսքան ժամանակ դու ինձ խոփել ես։ Խոփել եմ, բայց միայն սկզբում։ Ուզում էի, որ ցավ պատճառը, որպես գործիք ընտրեցի քեզ։ Հետո ինձ սկսեց հետաքրքրել, թե ինչն ա ձեզ կապում։ Հետո հայտնվեցի քո գերության մեջ։ Մի խոսքով, ես հայտնվեցի իմ իսկ լարած տակարդում։ Չգիտեմ ինչ ասա։ Իսկ դու բան մի ասա, ինչ որ պետք էր ես ասեցի։ Դու փոխեցիր իմ կյանքը։ Թե չէ, ատելությունը կուրացրել էր ինձ։ Իսկ հիմա մեջս մնում ցավու դատարկությունը։ Չէ, բայց ավելավ է ցավը, քան խապված ու դավաճանված լինելու զգացումը, որովհետև ես չեմ ուզում հորս պես կործանել կյանքս։ Շնորհակալ եմ քեզ անկեղծությանդ համար։ Չէ, շնորհակալություն պետք չի ասել, ես պարտավոր էի անկեղծ լինել քեզ հետ, Էլեն։ Գնա։ Գնա, խնդրում եմ։ Չեմ ուզում գնամ։ Ես վստահ եմ, որ ինձ ոչ ոք այսպես չի սիրի, որ ինձ հետ ոչ ոք սենց անկեղծ չի լինի։ Ընդհանրապես ես չեմ ուզում քեզ կորցնեմ, իրոք։ Իսկ ես չեմ ուզում կապված լինի։ Այդ ժամանակ ես իմ քայլերի համար պատասխանատու չեմ լինել։ Ես քեզ չեմ խապի։ Խոսք եմ տալիս, դու երբեք քեզ դավաճանված չես գնալ։ Կարող ես դրանով վստահ լինել։ Ինասին երեք համար բանման արդնել, հա? Հա, մերին ենքն ասեց, ընգիրս է ճարահացյալ համաձայնվեց։ Բայց դուք էլ պետք է գնայք, որ անում եք, որ Սյուզին հղիա։ Այդ գնումները դուք էլ արդեն վաղուց պետք արած լինեիք, բայց ոնց տեսնում, տեղներից չեք շարժում։ Ձյաձյապո, հիմա էլ ու առաջվանը չի, որ մտքի դնես ամեն ինչ մի օրում էլ կանես, փողին մունդ։ Մեծ մեծ խոսք, դու ինչ գիտես, թե առաջ ոնց էր։ Սյուզի, էլ ես Ջորջիկին մեր տուն չբերես։ Լավ էլի բինիլ, մի բանը քանի անգամ ա կարելի ասել։ Քիչ խոսանք, եսա քեզ գծեցեմ։ Նո, նո, նո։ Դու էլ տեղ մի առիթավորվի, Ջորջիկ։ Սյուզի, մի բան եմ ասում, գորում ապրես, ասում ա ինձ գծեցի, իրան էլ մեր տուն մի բեր։ Սյուզի, իրա բերանը փակեմ։ Եթե մի հատ էլ խոսացիք, երկուսիդ բերանը ես կփակեմ արդեն։ Սյուզի, բայց ինքը իմ զարդար տոնածառը քանդեց։ Ջորջիկը չի քանդե, զատարերա։ Վսյո, երկուստը նրեք, էլ ոչ մի բողոք։ Ջորջի կինգի առաջ։ Ո՞վ է կանչեր ստեղ։ Քեզ ո՞վ ասել, որ դու պետք է գաս ստեղ։ Ո՞վ է քեզ սպասում բաբշե ստեղ, գնա։ Չեմ ուզում կերպարանքը տենամ։ Եթե իմանա ինչ ա ասել, ես վաղուց այստեղ կլինեի։ Իսկ քո խղճարությունը պետք չի, աղջիկ ջան։
կանաս հանգիս խղճով գնաս։ Դու նեղացած ես ինձանից, դրա համար չես ուզում տեսնես, բայց մեկը, ես չեմ գնալու։ Չլի հերս քեզ մետ լավ գլորի գումարը տվել, որ գաս մոտս։ Վիրավորի ինչքան ուզում ես, մեկը չեմ գնալու։ Ինչի՞ չէիր ասում, որ հիվանդ ես, որ պրոբլեմներ ունես։ Ես հիվանդ չեմ։ Ու քո խղճարության կարիքը չունեմ, էլի եմ ասում, աղջիկ ջան։ Կանաս գնաս։ Սևակ, ես քեզ չեմ խղճում, ես քեզ սիրում եմ։ Իսկ այդ երբ հասկացար, երբ որ իմացա, որ հիվանդ եմ, հա։ Երբ ես հիվանդ եմ, իմ կողքին ոչ ոք չկար, երբ մենակ դու էր իմ մասին հոգ տանում։ Փոխհատուցում չեմ ուզում, հանգիստ կարած գնաս, շնորհակալություն։ Չեմ կարող, Սևակ, ես քեզանից հեռացա ոչ իմ կամոք, մանկատնից էլ հեռացա ոչ իմ կամոք։ Ոնց մանկատնից հեռացար։ Հա, Սևակ, ես ու Չաղոն էլ մանկատանը չենք, ես քեզ արժանի չեմ, դրա համար էլ քեզ հեռացրի իմ կյանքից։ Հերիքա սրտաճոնիկ պատմություններ սարքես։ Ես գիտեմ, որ հերս եք ես տիպել, որ հեռանաս, բայց եթե սիրեիր, եթե իսկականից սիրեիր ինձ, այդ քայլին չէիր գնա։ Ես քեզ արժանի չեմ, ես չէի ուզում քո կյանքը կործանեմ, դրա համար քեզանից հեռացա, որ դու քեզ արժանի մեկին գտնես։ Դու ինչ չես սիրում Մարիցա։ Սիրում եմ, Սևակ, կյանքիցս շատ։ Խափում ես, խափում ես, եթե սիրել հիմա կողքս կներ, չէր թողի, որ մենակ մնամ, իմ վրա թքած չէր ունենա։ Սևակ, ես ավելի էի տանջվում քեզնից հեռու լինելով, բայց ես գիտեի, որ տենց քո համար ավելի ճիշտ է։ Մարիցա, ինչի Մարիցա, քեզ քանի անգամ ասա, որ այդ մանկատաները խալելու փաստը ինչի հետաքրքրում, արա սկած ունեմ դրա վրա։ Սևակ, ես մի բան էլ եմ իմացել իմ ամոթալի անցյալի մասին, որի պատճառով քեզանից հեռացա։ Մարիցա, ինչ ես իմացել, ինչ ես իմացել, հեն։ Մի հարցրու, մենակ հիշելով ես արդեն ինձնից զզվում եմ։ Ինչ լավնա, ես հեսա կգժվեմ, ամեն ինչ ենքան սիրունա, որ չեմ կարողանում կողմնորոշվեմ, թե որը վերցնեմ։ Գոր։ Ինչ։ Մի ժամա ես խանութում ենք, Գոր, բայց դու դեռ ոչ մի բան չես վերցրել նայել ձևի համար, իբր քեզ հետաքրքիրա։ Դու համիմ տեղն ես նայել, համել քո։ Չէ, Գոր, ուղղակի նենց տպավորություն է, ոնց որ մեր երեխեն քեզ համար եղած չեղած մի հաշիվ է, ոնց որ ինչ-որ ուրիշի երեխու համար եկած լինենք նվեր առնելու։ Զզվծրիր էլի, առավոտից անել կսել ես խանութները, բոլորը նոր տարվա են պատրաստվում, դու չգիտեմ ինչի տենց որոշեցի, որ երեխուն շորել պտի առնես, բայց էլ երեխու ծնվելուն շատ կա, ես մեքենայի մեջ քեզ եմ սպասում։ Դու այդ անլվայի նշանդրեքի պատճառով տեղը չես գտնում։ Սա էլ կվերցնեմ։
նրանցից լավ կզարդարել։ Բայց ինչ կայֆ աստեղ, սրանք ինչքան էլ աղքատանան, մեկ այն ճարածս ընտանիքից 1000 գլուխ բարձր են իրանց ամեն ինչով։ Magical transactions are my specialty. All right, what's the catch? You gotta give a date, get a date. That's all. Just sign it. And by the time this date... Это что за безобразие? Բարի լույս, մամ. Լույսը նոր չի բացվել, արդեն օրվա կեսա։ Շատ քնեցի, երևի որ տեղս փոխել եմ դրանից համար։ Սովորաբար որ տեղը փոխում են, շատ վատ են քնում։ Չորած, ես էլ լավ քնել եմ, երևի որ ֆելոն կողքսա դրանից համար։ Ես չգիտեմ ձեր տանը դու քեզ ոնց ես դրսևորել, բայց այս տանը պետքա քեզ կորեկտ պահես։ Բայց ինչ արեցի, որ դուրը չեկավ, մամ։ Պիստայ մինյա մամայ նազվատ։ Չհասկացա, ինչ ես ուզում, լույսը չբացած կպելես գլուխս։ Լսե, աղջիկ ջան, ֆելոն բերել է քեզ, որ ինձ դագաղը դնես, չեմ հասկանում։ Ես հենց երեք հասկացա, որ դուրը չեկա։ Հենց հիմա վեր կաց այդ զիբիլները թավակի ու ես դիրքով էլ քեզ չտենամ ստեղ։ Ինձ վիրավորել պետք չի, հասկացանք, որ մանկատնից եմ, բայց անդաստիրակ չեմ։ Մանկատուն աբսոլյուտ նկապ չունի մի քուտելու սեղանին աղբը թափելու հետ։ Եվ այս ամբողջ աղմուկը այս երկու կեղևի համար է։ Տեսնում ես, դու վերցրա այդքան խոսալու փոխարեն։ Աղջիկ ջան, չափերը ճանաչի, թե չես այդ վշորը ծեպածուրա։ Էս ոնց ես հետս խոսում։ Ֆելոն չի ասել, որ ինձ թագուհու պես վերաբերվեք։ Դո ֆելոն գլուխը պատով ա տվել, դու էլ հետը։ Եվա, ինչ ես բարգացել։ Ինձ ոնց պատահի վիրավորումը։ Ես իրան ջան եմ ասում, իսկ ինքը երեսիս է շպրտում իմ մանկատան սան լինելը։ Բայց ասեմ, որ այդ մի ժամանակ էր, հիմա ես էլ ընտանիք ունեմ ու տուն ունեմ։ Нет, пап, я не выдержу. Я эту стерву выкину отсюда. Եվա, հանգստացիր, հանգստացիր, մի բորբոքվիր։ Ինչա որ Ֆելիքսը տունը չի, ինձ ճնշում է, բայց ոչինչ, Ֆելոն կգա ու ես ամեն ինչը սենց չեմ թողնի։ Պապ, դու տենում ես, ես սրան կշապարտեմ ստեից։ Եվա, հանուն Ֆելիքսի հանդուրժի սրան կանուր։ Սեվակը խոստացա, որ կբուժվի։ Դե եթե խոստացել է, ուրեմն հավատացել է, ու հասկացել է, որ նա հիվանդ է։ Մինչ այդ նա միայն ստեղից փախչելու մասին էր մտածում, հելքելով իր խնդիրները։ Բայց Սևակն անպայման կբուժվի, չէ։ Եթե խոստացել է, կբուժվի։ Ես հավատում եմ տալուս խոստմանը, ինչպես նաև հավատում եմ, որ նա քեզ անկեղծ սիրում է։ Իսկ նոր տարուն նա այստեղ պիտի մնա։ Ես կարծում եմ նա շատ կցանկանար տոներին քեզ հետ լիներ։ Շնորհակալ եմ բալս։ Ինչի համար։ Տղուս անկեղծ սիրելու համար։ Կարկինը սիմպաթիշնի տղայա դարը։ Աղջիկ սախեջ, բա դու պատկերացնում ես դրա հերը այդ յաշիկ է, կարոպկա էր։ Որտաստե դրանով աման գալի, բա ես իմերերը դրանք ինչ էր կունենան։ Մամարի դու մի պատկերացրու ու հերիքա ուրիշի փողերը հաշվես։ Վայ, աղջիկ դի ուրիշը, ժորիկը քո համար ուրիշը։ Ինչ ախոսում ես աննորմալը, լսի, դու արդեն վաղը մյուսոր իրա հարցնացուն ես դառնալու, դու իրա անդրեյանն ես ու վաղ, թե ուշ է լրիվ քոննա։ Ավելի շուտ մեր նարիներու Լիլիա ջան։ Մամ, ամոթ այդ քո քաղքենի մտածելակերպի վերջը դուր, հա։ Հրադասրան նայ, հա։ Քաղքենի ապսո ժորիկի ընտրյալն ես, հա։ Թե չգիտես քեզ ինչ կանեի, համել նավագույնի դրամատուրգությունը չեմ ուզում փչացնեմ։
Համ ես ժորիկի ընտրյալը չեմ, համել ինքին ձենց դեռ նեղացածը։ Իա, քեզ էլ թվում է Նինան այդպես միամիտ կնիկա, հա? Էլենիս նշան դրեքը քեզ փեշկեշ։ Այդ օրը լինի աղջիկ դու պիտի փայլես քո գեղեցկությամբ։ Ոնց որ ես տոնած առա։ Մամ, ժորիկը այդ օրը ինձ առաջին անգամ չի տեսնելու։ Անուղեղ, երկար մտածի մի քիչ, զաթո ապագա սկեսրարդ քեզ մուշտար աչքով պիտի նայի։ Բայց դու ինչ գիտես, ժորիկը պապան գալու է թե չէ։ Ոայ բալես, հեչ մի մտածի, ամեն ինչ ճշտած է։ Անոն ինձ ասել է, որ այդ մարդը պիտի ներկա գտնվի ապագա սկեսրահերդ։ Դրա համար ինչ պիտի անես դու։ Գիտես ինչ պիտի անես։ Քիչ գերես քանի օրը։ Հա, կամ ընդհանրապես մի կեր։ Դու աղջիկ ջան, հասկացի վերջապես։ Պիտի այդ օրը եղնիկի պես սլացիկ լինես, փայլես։ Համ ես մի օրում չեմ կարա եղնիկ դառնամ քո համար։ Հիա։ Բալես դու չգիտես քո մաման ինչ խելացի է։ Այն բարձրակրուն կոշիկներդ կհակնես։ Բայց ինչի՞ ամարեմ առել է թե։ Համ դու չգիտես որ ես դրանք չեմ կարող հակնեմ։ Էդ ինձ բացարձակ չի հետաքրքրում։ Մի կետ հակի ու հələ դու դալ շելսի։ Ինչ է զավալի ակերես կստում։ Ստոպ։ Դու սպասում ես երախում։ Հմ, ո՞նց է իրեն պահում։ Խելոքա։ Դեռ ոչինչ չեմ զգում։ Գնամ ժոզին նուրի։ Ես կեզ ո՞նց եմ սիրում սիրս կարը։ Որ պայտակի հիշում գլխիս ինչ է լսպրել։ Սոփարի գրենի մի հիշի։ Խնդրում եմ, հիմա մենք երեխա ենք ունենալու ու այս պահին դրանից կարևոր բան չկա։ Արա Ջորջիկ։ Գնամ տեսնեմ ուրա։ Այդ սատան իրա գլուխը կպոյի, ավել լավ դու մենաս կողքես։ Նայ, ավել լավ չի դու բոլորին հրավիրես։ Իսկ ավել լավ չի մենք միասին բոլորին հրավիրենք։ Հրավիրա դու մսեր մոտը տա։ Ժորջան, երեխեք մի վարկյան էլի, խնդրում բոլորի ուշադրությունը մի պահ իսկով։ Հիա, ես մեր նոյ աշկից բա ունի ասելու։ Չլնի ես որ բանից ինքն է մեզ հոգեբանություն տալու։ Նորիշ բան չի էլ կարա անի։ Լավ երեխեք, մի հատ եկեք լսենք, որովհետև եթե նկատեցի կան Էլենն էլ է հետը։ Նոյ չլինի քո Էլենի նշանդրեքին ես հրավիրում։ Դե հա, ճիշտ գուշակեցիր երեխեք ջան, ուրեմն դեկտեմբերի 31-ին մեծ սիրով ես ու Էլենը միասին բոլորի հրավիրում ենք մեր նշանադրությանը։ Աղբերս ավելի խառը ու չկա լտրիկ։ Աղբերս կներես, որ օրը ընտրելուց քեզից խորը չհարցրինք։ Բայց իսկականից շատ խառը օր եք ընտրել։ Մենք բոլորը հրավիրում ենք, ուրախ կլինենք ձեզ տեսնել, իսկ եթե չեք կարող գալ, մենք հաստատ չենք նեղանալ։ Ես ռոբշի դասկա որ եկել ենք։ Չէ գոր, ստուգարքի ենք եկել։ Արա դասախոսը ուրա, թող գա իր ստուգարքը վերստի գնանք տներով։ Հանա վայ ախպեր, ու՞ ես վռազում։ Ապես տենը սեյվոյին էլ են հրավիրել։ Ստոպ, կարող ես կնոջդ հետ գալ։ Զգացված եմ։ Ուրախ կլինենք ձեզ այնտեղ տեսնել։ Սրտանց հրավիրում ենք։ Մենք մեծ սիրով կգանք։ Լինային էլ կբերեք։ Ուզում եմ անպայման ներկա լինի նշանդրեքին։ Հրավերքի համար մերսի, բայց ոչ մենք կգանք, ոչ էլ առավել ևս Բինան։ Բայց ինչի՞ գոր, ինչի՞ չենք գնա։
Որովհետև նոր տարի է, իսկ նոր տարում մենք մեր ընտանիքի հետ ենք անցկացնելու։ Պարզա։ Դե ոնց կուզեք, մեզ նցացնում էր հրավիրելը։ Լավ, գո, գնանք էլ, ինչ կլինի, ստոպասա, որ դու էլ Սյուզիի հետ կգաս։ Մարտինս էս ու վերսը դեմքս էս ծխի։ Ողջույն, պապաշա։ Ես քեզ ներս չեմ թողել։ Մի նեղվիր, երկար ժամանակով չեմ եկել։ Անցնում էի, ասի մտնեմ, ասեմ, որ ինձ հետ ամեն ինչ կարգին է։ Գիտեի, որ կանանգստանաս ինձ համար։ Բացարձակ չեմ էլ անանգստացել, ոչ ես, ոչ նոյը։ Մենք համոզված էինք, որ քեզ հետ ոչ մի բան չի պատահի, դու չես կորչի։ Իհարկե, հիմա ես ավելի լավ պայմաններում եմ ապրում, բայց այդ չի նշանակում, որ ես տանից հրաժարվելու եմ։ Դու մոռացել ես, հիշացնեմ, ես տան մեջ ես գրանցված եմ, ու ինձ ես տանից բաժին է հասնում։ Քեզ անբարոյական կոչելն էլ քիչ է, գողն էլ։ Ես չգիտեմ դու ով ես, ես չգիտեմ նույնիսկ քեզ ինչպես անվանել։ Ինչպես սիրտդ կուզի, չեմ նեղվում բացարձակ, կարևորը գործս առաջ գնան։ Ապապաշա մի շեր էր, թող ասելիքս ասեմ, գնամ։ Տոներից հետո կգամ իմ բաժինը ստանալու։ Ես պետք է իմ մասնաբաժինը ստանամ այս տանից։ Խելոք ինտելիգենտ ընտանիքիս նայեք, հերու տղա ոնց պատայի ծեծում են։ Հենց հիմա դուրս գնա այս տանից, քանի երկրորդ հարվածը չեմ հասցրել։ Գնում եմ արդեն, որովհետև ես եմ տենց ուզում, բայց իմացիր, գալու եմ իմ բաժնի հետևից։ Հա, մեր նոյից ինչ կա, նշանդրեքը ոնց է, 31-ը դեր ուժի մեջ, հա։ Չեք մորանա, չէ ինձ հրավիրել, չնայած տան անդամին հրավիրել է որն է, ես առանց հրավերք էլ կգամ։ Սա ես ինչ հրեշը, նոյն իրավացի էր, գողությունը դեռ չարյաց փոքրագույնն էր։ Ինչ կլինի, գնանք էլի։ Երեխեք, ես չեմ հասկանում, դուք ինչի՞ չեք ուզում գնաք։ Տիկինես, դու քեզ մի առանձնացրու, համելով ասես, որ չենք ուզում գնենք, չէ՞։ Ախպերս, ճիշտ է, մի քիչ խառը օրա, բայց դե ժամանակ հաստատ կգտնենք։ Ապա եթե շատ ես ուզում, վերկաց գնա, կարող ես բռնել։ Ախպերս, չէ, չես բռնել, բայց որ դուք չեք գնում, մենք գնանք ընդեղ, ի՞նչ անենք։ Համել որ ուզում ես ճիշտ իմանաս, դուք նոյի ու Էլենի հետ ավելի մոտիկ եք, հանստե ես, առավել եվս տիկին ես։ Գնանք էլի, գոր։ Մերի քոմորետի լավ աչոք հավաքելու տեղա, չէ, թե հանկարծակի սերծը մվեց Էլենի ու Նոյի հանդեպ։ Ախպերս, նոր տարվա գիշերը մարդիկ ինչ են անում, ուրախանում են, չէ։ Բա իհարկե, արա դրանից լավ տեղ, այդ նշանդրեքից լավ տեղ, նատուրը թե կա, արա ադուշի համ կայֆաված կլնենք, համ էլ կուրախանանք։ Հաստատ, չէ, ես այդ նշանդրեքը բաց չեմ թողնի։ Ուր է հրավիրատոմսը։ Մոտս։ Դուրս տեղ մի հատ։ Ինչ ես անում։ Դուր կասեմ։ Ուզում ես անպայման գնաս, հա։ Հա, ու պարտադիր քեզ հետ։ Դե հիմա գնա։ Գոր, բայց ինչի։ Քո պես ուշ հասկացողներին սենց են հասկացնում։ Մերի ջան, աչքիս չգնացինք, եթե ուզում ես, ես կարամ իմ հրավիրատոմսը քեզ տամ, որտև առանց իմ ընկերոջ այդ նշանդրեքի իմ համար շատ անհետաքրքիր կանցնի։ Ու գիտես ինչով է պայմանավորված քո ախպորսենց աննորմալ պահվածքը, խանդով։
Ինչ խանդ, Մերի? Այդ անլվայի հանդեպ ունեցած իրա խանդով. Մերի, ինչ ես անում, հերիքա մարդիկ մեզ են մամոթա, արի, արի, արի. Կարծում եմ դու գիտակցում եք, ինչ պայմանով եք դուրս գրվում։ Բնականաբար նոր տարին դիմավորելու համար։ Բա, կլին դու մենակ հաղումից խոսեց։ Չէ, սենց չեղավ, եթե պիտի մոտեցում ու տրամադրվածություն այսպիսին լինի, ապա դուրս գրման մասին խոսք լինել չի կարող։ Ներեզ եք բժիշկ, կարող եք դուրս գնել, ես պետք է խոսեմ մարդուս հետ։ Ինչ էլ որ խոսեք, հիշիր Սևակ, այս ամենը արվում է միայն քեզ համար։ Եթե դու կամենաս, անպայման կբուժվես, եթե ոչ, այս ամեն իսկապես անիմաստ էր։ Թող գտաս։ Պապ, ես տեղ հետ է կողոճեմ։ Սևակ, դու պետք կբուժվես, հանում քեզ, հանում մեզ, հանում են աղջկը։ Պապ, դու ինձ լրիվ էր ախուր տեղ աստրի։ Ոչ այդ չեմ տնում, որ օգտագործում ես ինձ, որ խաղում ես զգացմունքներիս հետ։ Գտել ես, չէ՞ այդ բանը, գտել ես, ոնց կարաս ինձ կոտրես, ինձ թույլ տեղը գտել ես, ու այդ փաստը միշտ օգտագործում ես։ Սևակ, ինչ փաստ օգտագործել, ինչ ես խոսում, Սևակ։ Սևակ, ես հասկացա, որ այդ աղջիկը քեզ սիրում է, դու էլ իրան ես սիրում, բնականաբար դու իրան առողջ ես պետք, խոստացի, որ տոներից հետո վերադարվելու ես հիվանդանոց ու շարունակես բուժումը։ Հակառակ դեպքում մենք ստեղից դուրս չենք գնա։ Оттого, что без этих чудачеств, что без этих чудачеств, что без этих чудачеств, я прожить на земле не смогу. Շնորհակալություն եւ բարի ժամանակ։ Նոյ։ Ջան։ Նոյ, ինչպես պատկասնի, որքան հաճելի է քեզ տեսնելը։ Սենց ոնց։ Դե ուրախ գոհ երջանիկ։ Դե ինչ ասեմ, աջան, իրոք շատ երջանիկ եմ, ու անկեղծ ասած ինձ թվում է ես երջանկությունը հարատևը։ Իդեպ, դու իմ նշանադրության կարևոր հյուրերից մեկն ես, որովհետև դու շատ ազնիվ ու բարի մարդ ես։ Նոյ, կներես, բայց ես չեմ գա։ Ա, դու ինձ համար ուրախ չես։ Նոյ, դու հենց նոր չէ ասցի, որ ես պարզ ու ազնիվ մարդ եմ։ Դե իհարկե ուրախ եմ քո համար, բայց ինձ համար շատ դժվար կլինի ներկա գտնվել քո նշանադրությանը։ Անուլ, ան, դու իրոք շատ պարզ ու ազնիվ մարդ ես, ոնց որ քո անունը, բայց հիմա լսի ինձ ու շատ էր, եթե դու չգաս իմ նշանադրությանը, ես ինքս չեմ գնա իմ նշանադրությանը, լուրջ եմ ասում, ու իմ նշանադրությունը չի կայանա։ Ամլիս, շատ կարճ ժամանակահատվածում ինձ համար դարձել ես շատ թանկ ու կարևոր մարդ, այնպես որ քո ներկա գտնվելը պարտադիր է։ Ահա եւ վերջ, այսօր վերջին գիշերն է, ես նշանվում եմ եւ վերջնականապես կապվում նային։ Ես այլևս իրավունք չունեմ միտքս կեզնով զբաղեցնելու գոր։ Ես պիտի սպանեմ քեզ իմ մեջ, որն ինձ համար շատ դժվար է, բայց հուսամ, որ նա ինձ կօգնի, և ես կհաղթարեմ այն մեծ զգացմունքը,
որը շատ վաղուց նստած այն մեջ։ Ինչի մասին ես մտածում, Էլեն ջան։ Ես իմամ, խառը։ Պապա նայր ինձ։ Կրկին աչքերը թաց են, բայց ինչի, ինչի համար, Էլեն ջան։ Մամ ջան, ուղղակի ուզվում եմ։ Մտովի վերիշեցի, թե ինչքան բաների միջով ենք անցել, ինչքան բան ապոխվել, որքան փորձությունների միջով ենք անցել մամ։ Ճիշտ ես, բայց Աստծո կամոք հաղթահարել ենք, եթե մենք միասին ենք, առողջ ենք, հաղթահարել ենք, չէ, մի հուզվի, աղջիկ ջան։ Մամ, ես քեզ շատ եմ սիրում, երբ որ դու իմ կողքին ես, ինձ թվում է ինձ հետ ոչինչ չի լինի։ Բայց ինչ պիտի լինի, Էլեն ջան։ Չգիտեմ, մամ, վախենում եմ, շատ եմ վախենում։ Ինչից ես վախենում։ Հետո գոր, մտադրությունը չփոխեցիր գնալու հետ կապված։ Ուր գնալու Մերի։ Մեր Աննովայի և Բինայի եղբոր նշանադրությանը։ Մերի! Վայ գոր, վախեցա։ Այդ ամեն ինչը ինա դու ես ասում։ Լսի, չգիտեի, որ դրանց նշանադրության փաստը քեզ այդքան հունից կհանի։ Որովհետև այդ նոյը Բինայի ախպերը չի։ Որովհետև գոր, չես կարող հաշտվել այն մտքին, որ Աննովատ նշանվում է։ Լավ կյանքս, մի բորբոքվի, ուզես թե չուզես, դու պիտի ընդունես մի օր այդ փաստը։ Ես ընդունելու բան չունեմ։ Պիտի ասեմ, որ ինձ մեծագույն հաճույքից են զրկում։ Օրինակ ես շատ կուզենայի, ինձ շատ հետաքրքիր կլիներ, թե այդ Աննովաները ոնց են կազմակերպել իրենց նշանադրությունը, հատկապես Տիգին Անահիտի գլխավորությամբ։ Ես մերի, ազար երանի։ Գոր, ես քեզ համար ինչ անեմ, մի և նույնա, չէ, մի հատ վրասել չես նայում։ Պայման տանը դիմավոր ես ընտանիքի անդամների հետ։ Համեն ով են դրանք, որ պետք ամենք տնից կտրվենք, գնանք դրանց հետ նոր տարին դիմավոր ենք։ Մի քիչ շատ չվերցրին իրանց վրա։ Համեն ես կարծում եմ, որ կուրսից էլ շատ մարդ չի գնալու։ Գոր, լսում ես ինձ։ Վաղը տարվա վերջին օրնա, ու վաղը ես քեզ պիտի հրաժեշտ տամ վերջնական։
Սրտիդ խփես երևի Արունչի կատագոր, որովհետև Էլենի նման անլվան քեզ արհամարեց ու քեզ չհաջողվեց մոտիկից գալ նրա բույրը. Թեպետ նրանից ինչ բույր, ոնց որ չորացած ծաղիկ լինի, բայց դու դրան էլ էիր համաձայն, եթե ինքը թույլ տար։ Տեսնես, եթե հաջողվեր քեզ անկողին մտցնել դրան, մտքիցդ կհանեիր, իհարկե կհանեիր, թեկուզ թոշնած, բայց թե ծաղիկ է էլի։ Ոխ։ Հա, Մերի։ Այստեղ ես մասում սուրցավ զգացի։ Հա, ոնցով։ Հա, կարող է երեխո խաղնա։ Բայց դեռ երեխո համար շուտ չի։ Չգիտեմ, բայց զգում եմ, որ երեխո խաղնա։ Հիմա լավ ես։ Հա, հա, կյանք ես։ Չգիտեմ ոնց, բայց զգում եմ, որ ինքն է։ Հետաքրքիր է։ Հիմա մենք մենակ չենք։ Դու իմ կինն ես, սպասում ես իմ երեխային, իսկ ես պարտավոր եմ քեզ սիրել։ Գոր, ես քեզ կյանքիցս առավել եմ սիրում։ Ասևակ, մորացա քեզ ասեմ, քեզ տանանը կնկալա սպասվում։ Լավ էլի, պապ։ Okay.